20-րդ դարում մարդկության առջև ծառացած խնդիրներից էր պայքարը ֆաշիստական և կոմունիստական ամբողջատիրությունների դեմ։ Միմյանց հոգեհերազատ այդ հակամարդկային գաղափարախոսությունների գլխավոր թիրախը ժողովրդաբարական արժեքային համակարգն էր, նրա հիմքում ընկած մարդկանց իրավահավասարության սկզբունքը։ Նորորյա պատմության մոռացվող էջերից։ Բռնապետությունից կատարյալ ժողովրդավարություն։ Մաս 2-րդ 21 տարի ընթատակում գործած ազգային միացյալ կուսակցությունը ԱՄԿ-ն 1987 թվականից սկսում է գործել որպես ազգային ինքնորոշում միավորում ԱԻՄ։ Հիմնական տարբերությունն ԱՄԿ-ից այն էր, որ ԱԻՄ-ը ոչ միայն բացահայտ էր գործում, այլև ընդհանրապես հրաժարվում էր գաղտնիություն պահանջող գործերից և իր շարքերում առանց խտրականության ներառում էր բոլոր նրանց, ովքեր ընդունում էին անհատի ու ազգի ինքնորոշման իրավունքը։ ԱԻՄ-ը հրաժարվում է երդումից։ Դա միայն ավետարանական պահանջ չէր։ Անցյալում երդում ընդունած որոշ ԱՄԿ-ականներ, չդիմանալով ճնշումներին, ներման դիմում էին գրել։ Շատերը պարզապես հրաժարվել էին հետագա պայքարից։ Սակայն հանգամանքների բերումով երդյալ դառնալ չհասցրած բազում ԱՄԿ-ականներ մինչև վերջ մնացել էին ինքնորոշման ճանապարհով անկախության պայքարի նվիրյալներ։ Այդ կազմակերպությունը վերացնելու անկարողությունից մոլեգնած կոմունիստական իշխանությունները Մոսկվայում արտասահմանյան խտակիցների հետ հանդիպումից հետո 1988 թվականի մարտին 4-րդ անգամ են կարանավորում կազմակերպության ղեկավար Պարուհի Հայրիկյանին։ Նրա կարանավորումից հետո անկախություն շաբաթաթերթը անընդմեջ պարբերականությամբ շարունակում է լույս տեսնել և լայնորեն տարածվել։ Խմբագիրն էր համազասպ ծածկանունով հանդես եկող պատմաբան, այն ժամանակ կոմունիստական կուսակցության անդամ Ռաֆայել Համբարձումյանը։ 1989 թվականից անկախություն և ինքնորոշում պարբերականների հրատարակման հիմնական պատասխանատուն Գևորգ Միրզոյանն էր։ Մովսես Գորգիսյանի խմբագրությամբ սկսում է հրատարակվել հայ անկախականների տեսական հայրենիք հանդեսը։ Երևանի ՊԱԿ-ի բանտում արգելափակված Հայրիկյանի գործով հարցակնությունների կանչվող ԱԻՄ-ականների հիմնական մասը կտրուկ հրաժարվում է ցուցմունքներ տալուց և ասում. «Կարող եք մեզ նույնպես կարանավորել»։ Անկախության գործով կարանավորներ ունենալուց խուսափող իշխանավորները նախընտրում են նրանց վարչական 15-30-օրյա կարանավորումների շարքով պատժել։ Այդ ընթացքում Հայրիկյանը հարցակնությունների նոր մարտավորություն է կիրառում։ Եթե առաջին կալանքի ժամանակ 1969 թվականին նա ամեն ինչ վերցնում էր իր վրա, երկրորդ կալանքի ժամանակ 74 թվականին ժխտում էր ամեն ինչ, երրորդ կալանքի ժամանակ ամեն կերպ փորձում էր ապացուցել, որ մեղադրանքը շինծու է, ապա այս անգամ նա հրաժարվում է մասնակցել հարցակնություններին։ Նա իր ձեռքով էր գրում ցուցմունքները։ Արձանագրություններում օրինակ կարդում ենք. Հարց. Անկախություն թերթում դուք ԽՍՀՄ-ը կոչում եք կոմունիստական կայսրություն։ Ինչ կասեք այդ կապակցությամբ։ Պատասխան. Ես իմ կալանավորումը համարում եմ հանցագործություն։ Հետևաբար, այստեղ ինձ տրվող հարցերին պատասխանելով կդառնամ հանցակից։ Այդ պատճառով չեմ կարդում քննիչի գրածը։ Հարց. Մեղադրյալ Հայրիկյանի համար բարձրաձայն ընթերցվեց հարցը։ Պատասխան. Քիչ առաջ քննիչը ինչ-որ բաներ կարդում, բայց այդ ընթացքում ես մտովի երգում էի Անկախ Հայաստանի հիմնը։ Այդ պատճառով չլսեցի նրա կարդացածը։ Հարց. Մեղադրյալ Հայրիկյանի համար ևս մեկ անգամ բարձրաձայն ընթերցվեց հարցը։ Պատասխան. Քննիչը կրկին ինչ-որ բաներ կարդում, բայց այս անգամ էլ մտովի երգում էի անկախականների օրհներգը ու չլսեցի, թե նա ինչ էր կարդում։ Հետապնդվող Հայրիկյանի կերպարը վարակիչ, պայքարի ոգով համակող օրինակ էր դարձել։ Հատկապես երիտասարդների համար 17 տարուց ավելի բռնադատվելուց հետո հանուն հայրենիքի ազատության կրկին բանտում հայտնվելուց չխորշող մարդու օրինակը խանդավառող էր։ Միայն պատժախցերում Հայրիկյանն անցեր կացրել ավելի քան 300 օր, իսկ յետխորհրդային շրջանում արգելված խիստ ռեժիմի պատժաբանդերում 33 ամիս։ Այդ պատիժները անցանկալի մարդուն դանդաղորեն մահվան հասցնելու միջոց էին նաև։ Այդպիսի խիստ նույնիսկ քաղկարանավորների համար բացառիկ պատժամիջոցների Հայրիկյանի ենթարկում են ոչ այնքան նրա անուղղելիության, որքան կարանավայրերում ծավալած կազմակերպական գործունեության և մանավանդ գաղտնի ծառայություններին խենթացնող բանտից արտաքին աշխարհի ու տարբեր կարանավայրերի միջև կայուն կապ պահպանելու կարողության համար։
Միխայիլ Խեյֆեցի ռազմագերի քարտուղարը գրքում կարդում ենք. Թե ով էր այն ժամանակ Հայերիկյանի կապավորը, մինչև հիմա էլ անհայտ է ինձ համար. Ոչ ոք ինձնից և ուկրաինացի Զորյան Պապադյուկից բացի, որը պարույրին էր պաշտպանում աղբյուրի հետ շփման պահին, չէր նկատում, որ այդ րոպեներին պարույրը ինչ-որ տեղ է անհետանում. Համարյա մի տարի մենք խաղում ենք այդ թատրոնը. Տեղեկությունները գնում էին Մորդովիայի այլևալ զոնաներ, Հայաստան, և կարծեմ նույնիսկ Ուրալ, Պերմի զոնաները. Թե որքանով էր այդ կապը արդյունավետ, համոզվեցի միայն մի քանի տարի անց հանդիպելով հայերի. Նրանք մեզնից բաժանված էին պահակախմբերով, պարիսպներով, փշալարերով, ԿԳԲ-ական և ՄՎԴ-ական հսկողությամբ, մեկուսացման այլևայլ միջոցներով, սակայն բոլորը գիտեին, 17-րդ այում նստած է եղել նաև հրեա Խեյֆեցը, պարուիրի մարդը։ Հայրիկյանի ստեղծած հեշտ հիշվող, սակայն դժվար վերցաների գաղտնագրերը անչափ պարզ, սակայն և անպատկերացնելի ու բոլոր կալանավորների ծառայող կապի կամուրջները հուսահատության հասած բացիչ մարմիններին կատաղեցնում էին։ ԿԳԲ-ն գիտեր, որ նրա հիմնական կապավորը մոսկվաբնակ Ելենա Սիրոտենկոն էր, նրա ապագա կինն ու երեք երեխաների մայրը։ Ոչ պարբերական սպառնալիքներով և ոչ էլ արտասահման մեկնելու թույլտվության գայթակղությամբ նրանք չկարողացան Ելենա Սիրոտենկոին ստիպել հրաժարվել Հայրիկյանից։ Ավելին, Հայրիկյանի կալանքի վերջին երկու տարիներին Ելենան Մոսկվայից տեղափոխվել էր Սիբիր և աննկարագրելի դժվարին պայմաններում բնակվում էր Հայրիկյանի կալանավայրի հարևանությամբ։ Նույնիսկ հակարակորդները ակնացանքով էին վերաբերում նրա նվիրվածությանը և կոչում դեկաբրիստուհի։ Այդ համընդհանուր ակնացանքի դրսևորում կարելի է համարել այն, որ Հայրիկյանի մասին պատմող գիրքը Խեյֆեցը ձոնել է Երենա Սիրոտենկոին։ Հայրիկյանի հեղինակած Ռուսի ճանապարհին գրքում Երևան 2004 թվական կարդում ենք. Պերմի բանտից ինձ օթանավով տեղափոխեցին Իրկուտսկ։ Այլախոհական շրջանակներին հաջողվել էր առողջապահական ծառայությունների միջոցով պարզել, որ ես Իրկուտսկ քաղաքի բանտում եմ։ Ելենան անմիջապես Մոսկվայից թռչում է Իրկուտսկ։ Ընդունելություն է ստանում բանտի պետից և խնդրում թույլ տալ ուտելիք փոխանցել։ Այստեղ այդպիսի մարդ չկա, պատասխանում է բանտի պետը։ Ես հուսահատ հեռանում էի բանտից, չիմանալով ինչ անել։ Հետագայում պատմում է Ելենան։ Հանկարծ ետևիցս լսեցի։ Շարունակեք քայլել և լսեք ինձ։ Ձեր ընկերոջը առավոտյան գնացքով ճանապարհել ենք ուստկուտ։ Եթե դուք թռչեք Բրացկ, ապա գիշերը կարող եք հասնել այդ գնացքին։ Ես խոնարհվում եմ ձեր սիրո առջև, դեկաբրիստուհի։ Դա այլ պաշտոնյաների ներկայությամբ ինձ կոպտորեն ճանապարհ դրած նույն բանտի պետն էր։ Այդ գնացքի ներկծված Հայրիկյանին տեղափոխող կալանավագոնը։ Դժվար չէ պատկերացնել Հայրիկյանի զարմանքը, երբ Սիբիրյան մի հեռավոր կիսակայարանում լսում է պահակախմբի զինվորներից իր մասին հարցնող Ելենայի ձայնը։ Զարմացած նաև հիացած պահակախմբի պետը թույլ է տալիս, որ նրանք վագոնի միջանցքի լուսամուտից մի քանի խոսք փոխանակեն, ապա և ուտելիքն է փոխանցում Հայրիկյանին։ Այսքան տարի ծառայում եմ, այդպիսի բան չէր պատահել, ասում է պահակախմբի պետը Հայրիկյանին։ Եթե մեկն ինձ այսպես սիրեր, ես աշխարհի ամենաերջանիկ մարդը կլինեի։ Գալանավոր Հայրիկյանի հետ մշտական նամակագրական կապ էին պահպանում և ՊԱԿ-ի կողմից նրա կապավորները համարվելու վտանգից չէին վախենում Անահիտ Կիրակոսյանը, Սուսաննա Ավաքյանը, Ալվարդ Արաքելյանը և ուրիշներ, ինչպես նաև 76 թվականին ազատազրկման դատապարտված Ռոբերտ Նազարյանը։ 88 թվականին Հայաստանում սկիզբ առած ազգային զարթոնքի օրերին դասարակչական մեծ դեր էին կատարում տարբեր տարիներին հիմնականում բանտերում գրված Հայրիկյանի հոդվածները, հուշերը, նամակները, երգերն ու բանաստեղծությունները։ Դրանց մի մասը Մովսես Գորգիսյանի նախաձեռնությամբ ամփոփվում է Ազատության ասպետը գրքում։ Այն դառնում է այդ օրերի ամենաընթերցվող գիրքը։ Հայրիկյանի կալանքի դեմ բողոքի ձայն են բարձրացնում Խորհրդային Միության և Արևելյան Եվրոպայի երկրների այլախոհները, տարբեր ազգերի քաղաքական գործիչներ, մշակութային գործիչներ, Հայաստանում սիրված բանաստեղծ երգահան Ռուբեն Հախվերդյանը։ Եղբայրներ և քույրեր, այսօր մենք շատ հարցեր ունենք, բայց արդյոք մեր կողմից բարոյական բան է լրել այն մասին, թե ինչու են նստացել պարոն Հարիկյանին։ Ես եկել եմ խոսելու դրա մասին, եթե պետք է խոսեմ, այսօրվա համերգը ես նվիրում եմ պարոն Հարիկյանին։ Նույնիսկ ընդ ուղղը տարօրինակ մի երգ
այս որ փակված է վանդակում, դա արդեն երկ չէ, որքան չերկված երկեր կամ փակ վանդակներում, որքան երկեր, որոնք երբեք չեն լսվելու. Երբ երկը դառնում է վախեցած գազան, ու փակված վանդակում ճաղերին է զարկվում, երկը դառնում է վիրավոր լուսան, երկը թռիչքի է պատրաստվում, երկը լռում է ու քնած ձևանում։ Մարդիկ սկսում են հասկանալ, որ ոչ թե հայրիկյանն է կալանավորված, այլ իրենց ազատ ապրելու իրավունքը։ Թերևս դրանով կարելի է բացատրել այն, որ 1988 թվականի հունիսի 22-ին սովետական կայսրության պատմության մեջ առաջին անգամ պետական անվտանգության կոմիտեն, որի մերձակայքով մարդիկ քայլելու անգամ վախենում էին, շրջապատվում է տասնյակ հազարավոր քաղաքացիներով, որոնք պահանջում էին Հայդիկյանին ազատ արձակել։ Մինչ այդ 1988 թվականի մայիսի 28-ին ազատության հրապարակում իրականացվում է վաղորոք ծրագրված հանրահավաք միջոցառումը, նվիրված Հայաստանի Հանրապետության 70-ամյա հոբելյանին։ Առաջին անգամ նշվում է ազգային մեծագույն տոնը, անկախության վերականգնման 70-ամյակը։ Երևանի կենտրոնում 70-ամյա ընդմիջումից հետո ծածանվում է ազգային եռագույնը, Հայոց պետականության խորհրդանիշը։ Օրվա հրապարակային գործիչներն էին ԱԻՄ հիմնադիրներից Մովսես Գորգիսյանը և Մեխակ Գաբրելյանը, հայտնի մտավորականներ դոկտոր պրոֆեսորներ Ռաֆայել Իշխանյանը և ԱԻՄ պատվավոր նախագահ Վարագ Առաքելյանը։ Հայրիկյանը Երևանի ՊԱԿ-ի բանտում էր, երբ ԽՍՀՄ-ը այցելում ԱՄՆ նախագահ Ռոնալդ Ռեյգանը։ Ղեկավար այլախոհների հետ հանդիպմանը Մոսկվայի դեսպանությունում Հայրիկյանի փոխարեն ներկայանում է նրա կինը 3 երեխաների հետ։ Մեկ տարին չբոլորած Դավիթ Հայրիկյանի լացին ի պատասխան Ռոնալդ Ռեյգանը խոստանում է անել ամեն ինչ նրա հայրիկի ազատությունն արագացնելու համար։ ՊԱԿ-ի քնչական բաժնի պետ Կնդապետ Հակոբյանի մեզ տրամադրված գրառումներում կարդում ենք, որ Մոսկվայից Երևան է ժամանում Կիսլիխ անունով մի բարձրաստիճան չեկիստ։ Նա առաջարկում է բանտախցում որևէ քրեականի միջոցով վերացնել Հայրիկյանին, ապա սպանության համար դատել այդ քրեականին և գործը փակել։ Հայ գնդապետին հաջողվում է այլ տարբերակ առաջ մղել։ Նա պնդում է, որ խորհրդային պետության շահերի տեսակետից ավելի արդյունավետ և անաղմուկ կլինի Հայրիկյանին արտաքսելը, իսկ հետո արտասահմանում գործակալական ցանցի միջոցով մեկուսացնելը։ Կիսլիխ ազգանունով չեկիստի մասին հիշատակումներ կան մոսկովյան ինքնահրատի «Խրոնիկա Ջեկուշ Եղսաբիթի» էջերում դեռևս 70-ական թվականներին այլախոհ Յակիրի գործով։ Հայրիկյանն ու իր ընկերները հրապարակ էին իջել անկախություն թերթով և ինքնորոշման սկզբունքով։ Այլ ինքնահրատ պարբերականներ եղել էին և կային նաև Ռուսաստանում «Խրոնիկա Տեկուշիխ Սոբիտի», «Գլասնոստ», «Էքսպրես Խրոնիկա», Լիտվայում «Լիտվական կաթոլիկական ժամանակակրություն», Ուկրաինայում «Ուկրաինսկի Վեստնիկ» և այլն, սակայն դրանք կայսրության համար խիստ անցանկալի լինելով հանդերձ ընդգծված հակակայսրական չէին։ Տասնամյակներ անց իրավիճակը լիարժեք պատկերացնելու համար մենք պետք է հիշենք, որ կայսրություն նշանակում է ազգերի անկախության վերացում։ Հետևաբար, ազգերի անկախություն նշանակում էր կայսրության մահ։ Մյուս կողմից, մանավանդ ամբողջատիրական կայսրություն նշանակում է ամեն ինչ ինքն է որոշում։ Հետևաբար, ինքնորոշման գաղափարի շուրջ մարդկանց համախմբումը մահացու վտանգ էր աշխարհի ահուսարսափ կայսրության համար։ Ահա թե ինչով էր վտանգավոր ԱՄԿ ԱԻՄ-ը։ 1988 թվականին Արցախյան շարժում անվան ասպարեզիչյաց ինքնորոշման շարժումը, ինչպես լեհական արմիութենական համերաշխություն շարժումը, ուղղակի հակակոմունիստական չէին, սակայն կայսրության համար վտանգավոր էին հենց նրանով, որ կայսրական վերահսկողությունից դուրս էին։ 88 թվականի հուլիսի 20-ին 4 ամիս կալանքի տակ պահվելուց հետո Հայրիկյանը հատուկ ինքնաթիռով նախ տեղափոխվում է Մոսկվա, ապա այնտեղից ձեռնակապերով 8 չեկիստների ուղեկցությամբ տարվում է Եթովպիա։ Խորհրդային Միությունից երբևէ որևէ մեկը չէր արտաքսվել աֆրիկյան երկիր, Հայրիկյանը նաև ԽՍՀՄ վերջին արտաքսյալն էր։ Պարույր Արշավիրի Հայրիկյանին քրեական պատասխանատվությունից ազատելու, նրան ՍՍՀՄ քաղաքացիությունից զրկելու և ՍՍՀՄ սամմաններից արտաքսելու մասին ՍՍՀՄ Գերագույն Սովետի նախագահության հրամանագիրը Հայրիկյանին Մոսկվայի ԿԳԲ-ի բանտում ներկայացնում է ԽՍՀՄ գլխավոր դատախազության մի բարձրաստիճան պաշտոնյա։
հայրիկյան անմիջապես նրա ուշադրությունը հրավիրում է հրամանագրի հակաիրավական բնույթի վրա։ Որպես իրավաբան կարող եք բացատրել, առաջին, ինչպես կարելի է ներել մի մարդու, ով դեռ դատված չէ, այսինքն հանցավոր չէ, և երկրորդ, եթե մարդուն ներում է շնորված, այդ դեպքում ինչի համար է քաղաքացիությունից զրկելու և բռնի արտաքսելու պատիժը։ Ես լիազորված եմ միայն ներկայացնելու հրամանագիրը, այն մեկնաբանելն իմ պարտականությունների մեջ չի մտնում, խուսանավում է Պաշտոնյան։ Նրան հեռավոր եթովպի արտաքսելու պատճառն այն էր, որ Հայրիկյանը մերժում էր բանդն արտասահմանով փոխարինելու առաջարկը։ Նա չէր ընդունում, որ դժվարությունների, նույնիսկ բանտային դաժանագին պայմանների պատճառով հայ մարդը պիտի հեռանա հայրենիքից։ Բաքի աշխատակիցները գիտեին, որ եվրոպական որևէ երկրի սահմանը հատելիս Հայրիկյանը կհրաժարվի մուտ գործել տվյալ երկիր ու իրենք ստիպված կլինեն նրան ետ բերել։ Իսկ Եթովպիայի գաղտնի ծառայությունների հետ հատուկ պայմանավորվածություն ունեին և այնտեղ մուտք գործեցին որպես հատուկ ծառայության խումբ։ Նա չեկիսների հսկողությամբ պահվում էր Ադիս Աբեբայում։ Այստեղ նա աշխարից մեկուսացված, սակայն չափազանց լավ պայմաններում պահվում էր Գիոն բարձրակարգ հյուրանոցում։ Նրան ուղեկցում են տեսարժան վայրեր, առողջարաններ, բարձրակարգ ռեստորաններ, սակայն չեն թույլատրում կապի մեջ մտնել արտաքին աշխարհի և նույնիսկ հարազատների հետ։ Ոչ ոք չգիտեր, թե արտաքսված Հայրիկյանը որտեղ է։ Այդ պայմաններում նա հացադուլ է սկսում։ Ձեր երկրում ես կալանավոր էի, իսկ հիմա, երբ ձեր քաղաքացին չեմ, ինչ կարգավիճակով եք ինձ օտար երկրում իմ կամքին հակառակ հսկում, պահում և արգելում կապ հաստատել հարազատներիս հետ։ Ես պատանդ եմ, այդ դեպքում դուք միջազգային հանցագործներ եք։ ԽՍՀՄ դեսպանատան աշխատողներն իրար են անցնում։ Դեսպանության խորհրդական հյուպատոսական բաժնի ղեկավար Կոլբիև Էդուարդ Կոստանդինովիչը ներկայացնում է ամերիկյան պետական դեպարտամենտի դիրքորոշման մասին մի թելեքս, ըստ որի աշխարհի բոլոր ամերիկյան դեսպանություններին կոչ էր արված Հայրիկյանին ապաստան տրամադրել։ Չեկիսները Հայրիկյանին խնդրում էին ընդհատել բողոքի հացադուլը և համբերել ևս մի քանի օր։ Ինչ նպատակով էր պետք այդ մի քանի օրը, հայտնի չէ։ Զավեշտական է Հայրիկյանին ուղեկցող և հսկող խմբի երկու շարքային չեկիսների փորձը։ Մենք քեզ խնդրում ենք, ինչպես հասարակ մարդը մարդուն կխնդրի։ 5 օր առաջ Մոսկվայում մենք սովորականի նման եկանք աշխատանքի ու հանկարծ այս երկրում ենք, ու այսպիսի շքեղ հանգիստ։ Մենք սրա մասին չենք էլ երազել ու մեր կյանքում այլևս այսպիսի բան չի լինի։ Մտիր մեր վիճակի մեջ, հիմա դու հացադուլ ես անում ու մենք էլ քեզ հետ նստած ենք այստեղ։ Ինչ կլինի, որպես մարդ մի փչացրու մեր հեքիաթը, վերջացրու հացադուլ ու թող մեր կյանքում առաջին ու վերջին անգամ մեզ բաժին հասած այս երջանկությունը վայելենք։ Ես ձեզ դրիվ հասկանում եմ, տղերք, բայց ես էլ իմ խնդիրն ունեմ, այնպես որ պիտի գոհանաք նրանով, ինչ մինչ այս պահն ունեցակ։ ԽՍՀՄ դեսպանատան պատրաստած միջազգային հանրության հասցեագրված մի ուղերձ է ներկայացվում Հայրիկյանին ստորագրելու համար։ Հրապարակախոսական առումով դա մի զավեշտալի գրություն է, որտեղ փորձում են անգամ Եթովպիա ժամանելու որոշումը Հայրիկյանին վերագրել։ Պահպանված է և բնօրինակը և նրա վրա արված Հայրիկյանի ուղումները, որոնց հիման վրա էլ պատրաստվում է վերջնական տեքստը։ Դրանից հետո Հայրիկյանին ուղեկցողները նրան տեղափոխում են Եթովպիա հյուրանոց և իրենք անհայտանում են։ Հայրիկյանը տաքսիով գնում է ամերիկյան դեսպանություն և ասում պետական դեպարտամենտի իր վերաբերյալ հանձնարարականի մասին։ Գլխավոր հյուպատոսը պատասխանում է, որ իրենք որևէ հանձնարարական չեն ստացել, պայմանավորվում են հանդիպել հաջորդ օրը։ Հայրիկյանին հյուրընկալում են Եթովպահայ համայնքի ներկայացուցիչները։ Ամերիկյան դեսպանությունում հաջորդ օրը հանդիսավորությամբ են դիմավորում և ներողություն խնդրում նախորդ օրվա համար։ Պետական դեպարտամենտի պատասխանատուների մտքով իսկ չի անցել, որ դուք կհայտնվեք Աֆրիկայում։ Նրանք հանձնարարական ուղարկել են եվրոպական երկրներ։ Իրավիճակը ներկայացնում է գլխավոր հյուպատոս Տիկին Ռոզը։ 2 օր անց Հայրիկյանը մեկնում է նախ Իտալիա, ապա Ֆրանսիա։ Փարիզի օդանավակայանում ֆրանսական իշխանությունների անունից նրան դիմավորում է Բեռնար Քուշները և առաջարկում Ֆրանսիայի քաղաքացիություն։ Դեռևս Եթովպիայում նման առաջարկ Հայրիկյանին արել էին նաև Կանադայի և Միացյալ Նահանգների դեսպանները։ Հայրիկյանը հայտարարում է, որ ինքը համոզված է, որ շուտով վերադառնալու է Հայաստան ու շարունակելու է պայքարը։ Քչերն էին հավատում, որ դա հնարավոր է, բայց Խորհրդային Միությունից արտաքսվածների համար աննախադեպ ժամանակահատվածում 2 տարի անց 90 թվականի նոյեմբերին նա արդեն հայրենիքում էր։
1988 թվականի սեպտեմբերին Հայրիկյանը Միացյալ Նահանգների կոնգրեսականների զույգ պալատների Հելսինկյան հանձնաժողովների համատեղ հատուկ կազմակերպված ընդգնդրության խոսնակն էր։ Մի քանի օր անց, սեպտեմբերի 21-ին, նա Վաշինգտոնյան համախոհների հետ իր վերադարձի պահանջով ցույց է կազմակերպում Խորհրդային Միության դեսպանության դիմաց։ Հայրիկյանին աջակցում էին նաև Վաշինգտոնաբնակ ուկրաինացիներ, լատիշներ, լիտվացիներ, էստոնացիներ, ովքեր միաձայն վանկարկում են «Հայրիկյան, self-determination»։ Պաշտոնական այցով Միացյալ Նահանգներում գտնվող Խորհրդային Միության արտգործնախարար Էդվարդ Շևարդնաձեն հանդիպմանը հրավիրում Հայրիկյանի և ընդունում նրա դիմումը, որում ասված էր. Իմ արտաքսումը ԽՍՀՄ-ից Մոսկվայի Հայաստանն առանց հայերի քաղաքականության արտացոլումն է։ Պահանջում եմ իմ քաղաքացիության վերականգնումը և ազատ վերադարձի իրավունք իմ հայրենիք, Հայաստան։ Այս հարցով ձեզ եմ դիմում, որովհետև այսօրվա դրությամբ Հայաստանը դեռևս Խորհրդային Միության կազմում է։ 1989 թվականի հունվարին Լիտվայի մայրաքաղաք Վիլնյուսում տեղի ունեցած Խորհրդային Միության տարբեր ազգերի ազգային ժողովրդավարական շարժումների հերթական հավաքի ներկայացուցիչները Հայրիկյանին ազդարարում են ազգային ժողովրդավարական շարժումների դեսպան Արևմուտքում։ Այդ ուղերձի հիման վրա այլախոհական շարժումների տարագրյալ ներկայացուցիչներ, շատերը Հայրիկյանի նախկին բանտային ընկերներ և ԱՄԿ-ականներ, այդ թվում Էդվարդ Կուզնեցովը, Վլադիմիր Բուկովսկին, Անատոլի Կարիագինը, Իրինա Ռատուշինսկայան, Յուրի Յարիմագայևը, Էդվարդ և Թենգիզ Գուդավաները, Հեյկե Ահոնեն, Վիտաուտաս Սկուոդիսը, Նադիկա Սվիտլիչնայան, Պետրո Ռուբանը, գրող Միկոլո Ռուդենկոն, Յակով Սուսլինսկին, Այշե Սեյդ Մուրադովան, Կարեն Ագուլյանը 89 թվականի մայիսին Փարիզում գումարում են խորհրդաժողով, որի աշխատանքների արդյունքում որոշում են ընդունվում ստեղծել ժողովրդավարություն և անկախություն անունը կրող ԽՍՀՄ ժողովրդավարական շարժումների համակարգիչ կենտրոն։ Այդ կառույցի անդամները գրեթե միաձայն կենտրոնի նախագահ են ընտրում Պարույր Հայրիկյանին։ Խորհրդաժողովի աշխատանքներին մասնակցում էին եվրոպական ու ամերիկյան հայտնի գիտնականներ, դիվանագետներ ու քաղաքագետներ, մասնավորապես Ջին Քրկփաթրիկը, դեսպան Լիխքենշտեյնը, կուբացի նախկին այլախոհ քաղաքականավոր ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովում Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Արմանդո Վալադարեսը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատորների պահանջով ժողովրդավարություն և անկախություն համակարգիչ կենտրոնի ընդունած հռչակագիրը հիմնադիրների ստորագրություններով տպագրվում է Միացյալ Նահանգների կոնգրեսի արձանագրություններում (Congressional Record)-ում։ Այս փաստն ինքնին վկայում է, թե ինչպիսի միջազգային կարևորություն էր ներկայացնում նորաստեղծ համակարգիչ կենտրոնը։ Հայրիկյանը միջազգայինորեն ճանաչվում է Խորհրդային Միության ազգային ժողովրդավարական շարժումների առաջնորդ։ Միացյալ Նահանգների Freedom Activist Directory տեղեկատուն Հայրիկյանին ներկայացնում է որպես Սովետական Միության ժողովրդավարական շարժումների հիմնադիր և առաջնորդ։ Զուգահեռաբար Հայրիկյանը լայնածավալ գործունեություն է ծավալում Ամերիկայի և Եվրոպայի հայկական համայնքներում։ Խորհրդային բռնապետության 70 տարիների ընթացքում անկախության գաղափարից հեռացած հայության շրջանակներում նա ստեղծում է Հայաստանի անկախության և ժողովրդավարացման պայքարին աջակցելու կոչված Հայաստանի ինքնորոշման զորակցություն անունը կրող կազմակերպությունների ցանց, որոնք գործում էին Մարսելում, Փարիզում, Բեռլինում, Ամստերդամում, Լոս Անջելեսում, Նյու Յորքում, Վաշինգտոնում, Ֆրեզնոյում, Բոստոնում և այլ քաղաքներում։ Ազգային պետություն չունեցող հայկական սփյուռքը ԿԳԲ-ի գաղտնի գործակալների և մանավանդ ազդեցության գործակալների բարոյահոգեբանական ճշմարիտ պայմաններում կորցրել էր հավատը ազգի ապագայի նկատմամբ։ Հայրիկյանի արտաքսման պայմաններում կոմունիստական գաղտնի ծառայությունները շարունակում էին նրան ճնշելու, վարկաբեկելու և մեկուսացնելու փորձերը։ Հայաստանի ԿԳԲ-ի խիստ գաղտնի զեկույցից երևում է, որ գործակալական հսկայական ցանց է աշխատել Հայրիկյանի դեմ։ 1989 թվականի փետրվարի 24-ի գաղտնի զեկույցի եզրափակիչ մասում ասվում է. Մեր ունեցած հնարավորություններով հայկական գաղութի ներկայացուցիչներին հասցվում են թեզիսներ ուղղված Հայրիկյանի դեմ։ Ընդ որում նշվում է, որ նա առաջնորդվում էլ անձնական ամբիցիաներով։ Հայկական գաղութի ներկայացուցիչները դրական են արձագանքում մեր գործողություններին, հավաստիացնելով, որ ԱՄՆ հայկական համայնքում բավարար ողջախոհ են, որպեսզի չտրվեն Հայրիկյանի քաղաքական արկածախնդրությանը, ՀՍՀ ՊԱԿ-ի նախագահ գեներալ Բադամյանց։
Այդ ամենով հանդերց Հայրիկյանին հաջողվում է համախմբել արժանապատիվ հայերին ու արտասահմանից սատարել խորհրդային միությունում պայքարի ելած հայրենակիցներին։ Բացի ցույցերից ու հանրահավաքներից նա նաև քաղաքական մշակութային միջոցառումներ է կազմակերպում, որոնց մասնակցում են նաև տարագիր դարձած մշակութային գործիչներ։ Մեզ հավատք և վստահություն է ներշնչում, որ 1990 թվականի մայիսի 28-ով հայ ժողովուրդը կթևակողի իր պատմության վճռական փուլը, ազդարարելով Հայաստանի վերջնական ազատությունն ու անկախությունը։ Ներկայիս հյուրեր, ինչպես հայրենիքից, այնպես էլ Նյու Յորքից, Բոստոնից, Միացյալ Նահանգների այլ քաղաքներից։ Ուսում ենք ողջունել մասնավորապես Հայաստանի ժամանած ազգային ինքնորոշում միավորման պատվոն ապագա անվանի գրականագետ Վարակ Արաքելյանին։ Նյու Յորքի ժամանած Հայաստանի ինքնորոշման զորավարության պատվավոր ապագաներ, տեր և տիկին եղբայրներին, այսօր ես առաջին անգամ եմ կյանքում ելույթ եմ ունենում եռագույն դրոշի տակ։ Առաջին անգամ ներկա եմ և ելույթ եմ ունենալու անկախ Հայաստանի օրվա մարդիկ հավաքի։ Ոչ մի ուսի հարժանա լերներից այդ կոմ ամպերից ատկի կարլոգ դիմար վստահության միայն ստվեր Զախության և ինպր վերջ ապտագնոշ գին մեր պատմության։ Ինչ էր երեկ նույն այսօր, նույն վզգտումն ամեն ազոր, և պարակտված պշրանք դարձած մի ժողովուրդ։ Ես իմ խորին շնորհակալություն հայտնում եմ նաև Պարույր Հայրիկյանից, որ այս հանդեսի կազմակերպիչ և ղեկավարն է, որը ինձ հրավիրել է, որպեսզի այս հանդեսի ես ներկա լինեմ։ Պարույր Հայրիկյան անուն ազգանունը ինձ հայտնի էր դեռ 80-ականներից, երբ նրան արտաքսվել են սովետական միությունից։
Հայրիկյանի Սփյուռքյան շրջանի գործնեության մասին Ամերիկահայ հայտնի գործարար Վահե Կարապետյանը իր «Կամք, որ հայինն է» գրքում մասնավորապես գրում է. Մի օր նա մի խումբ համախոհների հետ գալիս է իմ օֆիս։ Նպատակ ուներ ձեռք բերել մի ավտոբուս, որը պիտի դարձներ Հայաստանի շարժական դեսպանատունը Ամերիկայում։ Այն տարիների համար դա անշուշտ համարձակ քայլ էր։ Ես իհարկե օգնեցի նրան գնել այդ ավտոբուսը։ Այդպես էլ կայացավ մեր առաջին ծանոթությունն ու հետագա համագործակցությունը։ Եռագույն դրոշներով Պարույր Հայրիկյանն ու իր ընկերները շրջում են ամերիկյան մեծ ու փոքր քաղաքներով, ներկայացնում իրենց բողոքները, ցույցեր կազմակերպում, այդպես ընդլայնելով իրենց համախոհների շրջանակը։ Այդ ամենի հիման վրա էլ հետագայում կազմակերպություն ստեղծեցին և գործեցին այնքան ժամանակ, մինչև Հայաստանն անկախացավ խորհրդային կապանքներից, որից հետո էլ անմիջապես գնացին հայրենիք։ ԱԻ Մարտասահմանյան մասնաճյուղին ընդհամակցում և նրա գործողություններին մասնակցում են 64 թվականից Հայաստանում մեծ աղմուկ անած 7 հայրենասերների գործով դատված նախկին քաղաքարանավորներ, հետագայում Միացյալ Նահանգներում հաստատված Կարապետ Քիրամիջյանը, Գրիգոր Եղիանը, Վիգեն Բաբայանը։ ԱԻ Մարտասահմանյան կարույցները մասնակցում են այլ ազգերի արտասահմանում ձեռնարկած միջոցառումներին։ Հայրիկյանը ուկրաիներեն ելույթ է ունենում ուկրաինացիների համաշխարհային կազմակերպության համաժողովում, իր զինակիցների հետ աջակցում է ի պաշտպանություն Լիտվայի և Վրաստանի ցույցերին։ Նրանք մասնակցում են նաև Հունգարիայի ապստամբության տարելիցին նվիրված միջոցառմանը։ Հայրիկյանն իր ելույթի վերջում տեսակետ է արտահայտում, որ ազգերը հանուն իրենց անկախության պետք է համատեղեն իրենց ուժերը։ Մենք չենք կարող անկախության հասնել անկախաբար։ Հունգարական վտարանդիության ղեկավարները տեսակետ են հայտնում, որ այն, ինչ անում են հայերը, անչափ կարևոր է մյուս ժողովուրդների համար։ Հայաստանում 1988 թվականի վերջերին ինքնորոշման շարժումը կոմունիստական ամբողջատիրության համար խիստ վտանգավոր փուլ էր թևակողում։ Ոտքի ելած ժողովուրդը ճնշում գործադրելով կոմունիստական ձևական խորհրդարանի գերագույն խորհրդի անդամների վրա հարկադրում է ինքնուրույն Մոսկվայի հետ չհամաձայնեցված քայլեր կատարել։ Մոսկվայում հասկանում էին նման քայլերի վտանգավորությունը և նոյեմբերին Հայաստանի խորհրդարանականներին արգելում են հավաքվել և չնախատեսված նիստ գումարել խորհրդարանի շենքում։ Դրանի պատասխան պատգամավորները հավաքվում են Երևանի օպերայի շենքում։ Այդ նիստի ընթացքում արձարծված հարցերն առանձնապես վտանգավոր չէին կայսրության համար, սակայն չարտոնված պատգամավորական հավաքը մահացու նախադեպ կարող էր դառնալ։ Հայ պատգամավորներն իրենք էլ չհասկանալով անկախության գործողություն էին նախաձեռնել։ Եթե գործընթացը շարունակվեր, գործողությունը նաև իր որակական բնութագրումն էր ստանալու։ Այդ պատճառով Հայաստանում անմիջապես արտակարգ դրություն է ազդարարվում, իսկ երկու շաբաթ անց տեղի է ունենում Հայաստանի 1/4 նավերակների վերածած սպիտակի ահավոր երկրաշարժը։ Իրեն մտահոգ ցույց տալու համար Գորբաչովը Նյու Յորքում ընդհատելով իր այցը վերադառնում է խորհրդային միություն։ Առաջին անգամ այցելում Հայաստան և կալանավորելու հրաման տալիս նոյեմբերի 24-ի արտագնա անվերահսկելի նիստի կազմակերպիչ Արցախյան շարժման հայտնի դեմքերին։ Խորհրդային գաղտնի երկրաշարժային զենքի կիրառման կամ փորձարկման մասին խոսակցությունները, վկայություններն ու հայտարարությունները ոչ այն ժամանակ և ոչ էլ հետագայում չարժանացան հանգամանալից ուսումնասիրության։ 1989 թվականին Հայաստանում արտակարգ դրություն էր ազդարարված։ Կանանավորված էին բազմաթիվ գործիչներ,
պատասխան այդ ամենի արտասահմանում գործող անկախականները բազմաթիվ գործողություններ են նախաձեռնում։ Դրանցից նշանակալին Վաշինգտոնում խորհրդային դեսպանատան առջև ծրագրված տևական ցույցերն էին։ Կալիֆոռնիայի այմականները դիմում են տեղի ազգային կազմակերպություններին Վաշինգտոնում միասնաբար ցույց կազմակերպելու առաջարկով։ Պատասխանը ժխտողական է լինում։ Մենք այդքան միջոցներ եւ ազատ մարտիկ չունենք։ Զորակցության խորհրդի անդամ ատամնաբուժ Գևորգ Կարամանուկյանը առաջարկում է մեծ հավաք գումարել եւ ժողովրդին ներկայացնել իրավիճակը։ Հայաստանում տիրող իրավիճակով անհանգիստ մեծ բազմություն է հավաքվում։ Համընդհանուր հուսալեկության մթնոլորտում առաջին մեծ նվիրատվությունը կատարում են Գևորգ Կարամանուկյանն ու Լոս Անջելեսի գրասենյակի հիմնական հովանավոր բժիշկ Ռաֆի Գևորգյանը։ Միանում են գործարարներ, ուսանողներ, տարբեր զբաղմունքի դերմարդիկ, հավաքվում է անհրաժեշտ գումար և առաջին խումբը։ Նվազագույն գնով տոմսեր գնելու հարցում Լոս Անջելես Նյու Յորք չվերթով անձնական նախաձեռնությամբ օժանդակում է դաշնակցական Կարպիս Թիթիզյանը, Լևոն Թրավել ընկերության տնօրենը։ Գործին է միանում Նյու Յորքի ԱԻՄ-ականների առաջատար Եղնուկյան ընտանիքը։ Նրանք միկրոավտոբուսներ են տրամադրում Նյու Յորք-Վաշինգտոն ճանապարհի համար։ Մի խումբ է Լոս Անջելեսից Ամերիկայի Միացյալ Նահանգների Խաղաղօվկիանոսյան ափից արևելյան կողմը մեկնում Հայաստանի դեսպանություն մակագրությամբ միկրոավտոբուսով։ Մեկ շաբաթ անց Վաշինգտոն է ժամանում երկրորդ խումբը։ Այդպիսի տևական ճնշումն ասովոր էր բազմաթիվ բողոքի ցույցեր տեսած դեսպանատան համար։ Ցուցարարները հրավիրվում են հանդիպման և ընդունում են հրավերը։ Դեսպանատան աշխատակիցները, սակայն ցուցարարների բարձրացած հարցերից խուսափելով, սկսում են խոսել երկրաշարժից տուժած Հայաստանին միջազգային օգնություն ցույց տալու իրենց բարյացակամության մասին։ То, что сейчас делается и советским правительством, и ту возможность, которую наше правительство дало международному сообществу помочь, для того, чтобы помочь Армении, это, мне кажется, факты, свидетельствующие о том, как советское правительство относится. Եվ սա այն դեպքում, երբ ցուցապաստառների վրա անդրադարձ կար այն ժամանակ լանդորեն տարածված երկրաշարժի արհեստացին լինելու տեղեկատվությանը։ Ռուս գիտնականներից ակադեմիկոս Չերեպանովը ուղղակիորեն պնդում էր, որ սպիտակի երկրաշարժը խորհրդային երկրաշարժային գաղտնի զենքի կիրառման հետևանք է։ Հայրիկյանն ու զինակիցները հստակ պայման են դնում կոմունիստական դիվանագիտական ներկայացուցչության առջև, կամ ազատում եք հայ քաղ կառավարներին և դադարեցնում աշտակարգ դրությունը Հայաստանում, կամ շարունակում ենք տևական ցույցը։ Այդ նույն շրջանում Հայաստանում պարբերական մեկ ամիս տևողությամբ կառավարումների ենթարկվող Մովսես Գորգիսյանը կալանավորումների միջև կարճատև դաթարների ընթացքում կազմակերպում է Արցախը Հայաստանի հետ միավորելու շարժման կալանավորված գործիչների պաշտպանությանը նվիրված մեղադրում են գրքի տպագրությունն ու տարածումը։ 89 թվականին ժողովրդավարություն և անկախություն կենտրոնի նախագահ ընտրված Հայրիկյանը հանդիպումներ է ունենում տարբեր երկրների քաղաքական գործիչների հետ և արդեն ոչ թե իր, այլ իրենց ազատությունների համար պայքարող ազգերի ներկայացուցիչների համակարգիչ կենտրոնի անունից պահանջում է չտրվել գորբաչովականների խաղերին։ Ամերիկյան, ինչպես նաև եվրոպական թերթերը անդրադառնում են ժողովրդավարություն և անկախություն կենտրոնի գործնեությանը, սակայն հետևանքային ներգործության առումով ուշագրավ են ամերիկյան կոնգրեսի արձանագրություններում պահպանված փաստերը, մասնավորապես սենատոր Հելմսի ելույթը, ուղղված Միացյալ Նահանգների նախագահին։ Պարուր Հայրիկյանը արևմուտքում հայկական ժողովրդավարական շարժումների ընտրված ներկայացուցիչը, ժողովրդավարություն և անկախություն կազմակերպության նորընտիր նախագահը և ԽՍՀՄ բոլոր ժողովրդավարական դիմադրողական շարժումների ներկայացուցիչը արևմուտքում հրապարակայնորեն հայտարարել է, որ ընդդիմանում է նախագահ Բուշի առաջարկությանը արտոնյալ երկրի կարգավիճակ շնորհել խորհրդային միությանը։ Պարոն նախագահ, ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգների կառավարությունը պետք է ուշադրություն դարձնի պարոն Հայրիկյանի խոսքերին, ով ինչպես նշել եմ, ԽՍՀՄ ժողովուրդների ազգային ժողովրդավարական շարժումներին աջակցման նոր համակարգող կենտրոնի նախագահն է։ Պարոն Հայրիկյանն ասել է. Հուսով եմ, խորհրդային ճնշումը ֆինանսավորելը ամերիկյան կառավարության դիտավորությունը չէ, և եթե ես ճիշտ եմ, ապա արտոնյալ երկրի կարգավիճակի առավելությունը պետք է հետաձգվի։
Նախագահ Բուշը պետք է ընտրություն կատարի, արդյոք ինքը պատրաստվում է լինել ճնշվածների, թե ճնշողների կողքին։ Հռոմի քաղաքապետարանի աջակցությամբ Հայրիկյանը աշխատանքային հանդիպում է հրավիրում Հռոմում։ Այդ հանդիպման ընթացքում խորանում են համագործակցության ավանդույթները, ընդարձակվում է աշխարհագրությունը և նախապատրաստվում հաջորդ խորհրդաժողովը։ Չեխոսլովակիայի խորհրդարանի նախագահ ընտրված Վացլավ Հավելի հրավերով Պրահա մեկնած Հայրիկյանը Վացլավ Հավելի հետ պայմանավորվում է ժողովրդավարական ուժերի հաջորդ ընդգրկուն հանդրահավաքն անցկացնել Խորհրդային Միությանն ավելի մոտ Պրահայում Հավելի բարոյական հովանավորությամբ։ Ակնկալվում է, որ այդ խորհրդաժողովը վճռորոշ գործնական դերակատարություն է ունենալու Խորհրդային Միության ժողովրդավարական ուժերի և ժողովուրդների կյանքում։ Արևմուտքին էլ ավելի սիրաշահելու և կայսրությունը գոնե մասամբ փրկելու նպատակով Գորբաչովն ավելի առաջ էր գնացել։ Փրվել էր Բեռլինի պատը, 100 հազարավոր հրեաներ արտագաղթում էին Իսրայել, զգայլորեն կրճատվում էր միջուկային սպառազինությունը, երկիր մոլորակը բարեփոխվում էր և պետք էր ընտրություն կատարել բարեփոխված կոմունիստական կայսրությամբ կամ նույն կայսրության ցանկալի, սակայն քիչ հավանական փլուզման միջև։ Աշխարհը երջանիկ էր արդեն առկա ձեռքբերումով, ավելին չհավատում և չէր ձգտում։ Իրական ոչ կոմունիստների շնորհած ազատություններին հավատում էին ժողովրդավարություն և անկախություն կենտրոնի շրջանակներում համախմբված մարդիկ և նրանց աջակիցները։ Արյուր Հրիկյան, founder of the Independent Democracy Movement in the Soviet Union. Այն ժամանակ ամերիկյան պահպանողականների 17-րդ խորհրդաժողովում Հայրիկյանի կենսագրությունն ու գործունեությունը ներկայացնող Մարտին Քոլմանը նշում է, որ այդ պահին Հայաստանի Գերագույն խորհրդի շենքի դիմաց նստածուց է սկսված հանրաքվեի պահանջով. Վացլավ Հավելի ԱՄՆ կատարած այցելությունից երկու շաբաթ առաջ պարոն Հայրիկյանն ու ես մեկնեցինք Պրահա։ Այնտեղ մենք հանդիպեցինք նախագահ Հավելին։ Նա պատրաստակամություն հայտնեց հովանավորել անկախություն և ժողովրդավարություն կենտրոնի հերթական խորհրդաժողովը։ Դա պատմական հանդիպում էր։ Հանդիպում են Այլախոհը, ով այժմ նախագահ է, և Այլախոհը, ով դառնալու է նախագահ։ Եվ մենք պատվում ենք այդ անձին։ Խորհրդաժողովում ցուցադրվում է հատված Հայրիկյանի վերադարձը պահանջող ցուցարարների երթից։ Իր ելույթում Հայրիկյանը խոսում է Արկադի Մանուչարովի կարանավորված հիներու մասին, ապա հիշատակերով 1915-23 թվականների հայոց ցեղասպանությունը նշում, որ ցեղասպանության ահավոր երևույթից ապագայում պաշտպանվելու համար պետք է բոլոր ժողովուրդներն ապահովված լինեն ինքնորոշման իրավունքով և ժողովրդավարությամբ։ Անդրադառնալով ժողովրդավարական շարժումներին ուղված սպասելու հորդորներին, նա իր խոսքի եզրափակիչ մասում ասում է. Խորհրդային Միության ժողովուրդներն ինքնորոշում և ժողովրդավարություն են ուզում այժմ։ Այդ միջոցառման ընթացքում Հայրիկյանին շնորհվում է պատվո տախտակ։ Խորհրդային Միությունում հանուն ազատության և ժողովրդավարության մղվող պայքարի խիզախ առաջնորդ լինելու համար մենք մեծարում և պատվում ենք ձեզ ձեր ոգեշնչման և տոկունության համար, որով սկսվեց 300 միլիոն մարդկանց ազատագրման գործընթացը։